գյուղացի չէ, գեղցի է։ Ասա դանակը մորթը քփրթե բտերեսեն իզվազ։ Երանս դիպա, ոնց ուզեմ կանեմ, ինչ ուզեմ կանեմ։ Երեխուն ծեծելա, ասելա կսպանեմ, եթե հետ իմանա։ Մեզ բան չի եղել մեզ։ Դու աղա չի որ ուղիղ բան է։ Տափուկ ամեն ինչ ընդունակ։ Չտեսած ու շուտ զարգացած։ Դուք սիրտ ունեք։ Ուր եք թողել ձեր երեխային, դուք մայր եք, խայտառակություն է ուղղակի, խայտառակություն։ Ինքը սա ձև անում, ինքը սենց անում, լացում է, բայց ես ներսի չէ։ Կիսաբաց լուսամուտներ, այսօր, 11:45-ին, Pan Armenian TV եթերում։